Շինարարության եւ բարեկարգման տրանսպորտի վարչություններին հսկողական 49-ը զեկուցել Երևան տրանս ընկերության տարածքում նախատեսված լրացուցիչ շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, առանց խնդիր աշխատանքները իրականանում են։ Ավարտը երբ է։ Էլի ձեզ կտեղեկացնեմ։ Անցնենք առաջ։ Շինարարության եւ բարեկարգման վարչությանը Երևան նախագիծ ընկերությանը հսկողական 141 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու դիմացի անբարեկարգ հատվածում շատրվաններ կառուցելու համար նախագծանախաշվային փաստաթղթերի ձեռքբերման մրցույթ հայտարարելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, մրցույթը կայացել է, ունենք շահող, պայմանագիրը կնքման փուլում է։ Շատ բարի, բայց այս օրինակ այս մասով մենք պետք է այդպես սերտ աշխատենք։ Պարոն Օհանյան, պարոն Մաչյան, խնդրում եմ այդ ուշադրություն դարձնեք, կարծիքով քաղաքի կարևոր հանգույցներից մեկը, եւ ընդ ինչ որ լավ բան պետք է ստանանք, էլի։ Պարոն քաղաքապետ, կարելի է։ Հա, իհարկե։ Լավ կներ իմանանք մրցույթով աշահեր, որտեղ մենք եւ ինչ որ մեկն էլ կար, որ մրցույթի մասնակցել էին։ Հա։ Պարոն Օհանյան, կարծում եմ այդ աշխատանքային կարգով կարող քննարկեք իմաստը։ Եթե դուք պետք է իմ Երևան նախագծի բանը երևի առաջադրանքի հանրականի մեջի ցաներ ինձ թվում, ահա։ Չէ, ես հանրականից չեմ հանում, մի հատ նայեք հասկացեք ինչա, հետո կհասկանանք հանենք թե չէ։ Այդ հիմա ի՞նչ անեմ, հիմա քաղաքապետի մի հատ բան ստեղծեմ, որոշում լինի աշխատանքային խումբ, բոլորիդ ներառեմ, որ աշխատեք, այտենց աշխատեք։ Այդ տրամաբանության շրջանակում եթե նախագծով մենք ենք շահող ճանաչվել, խնդիրը փոխվում է, էլի, որտեղ հանրականից։ Հասկանալի, ես հիմա չի ուրիշ նպատակ ունեմ։ Հասկանալի, ես չգիտեմ հիմա ով է մանալ այդ, պարոն Գրիգորյանն է, ոնց որ տեյակ չի, չգիտեմ։ Այդ քննարկեք։ New Art նախագիծը բա։ Լավ, օրինակ, ասենք ինք։ Պարոն Մաչյան, ձեր անմիջական վերահսկողության տակ այդտեղ լավ բան պետք է ունենանք, մի հատ հասկացեք ոնց ենք աշխատում, ես այդտեղ մի քանի տարբեր մտքեր էլ ունեմ, ձեզ կասեմ, որ պարտադիր լավ նախագիծ ունենանք։ Շատ լավ բան ենք ապահովում։ Այնպես չունենանք, որ էլի նախագիծ ունենանք, ընթացքում էլի սկսենք բաներ փոխել, որը որ նախագծի հետ ընդհանրապես կապ բան չունենում, էլի կապ չունենում։ Շատ բարի, անցնենք առաջ։ Զորը հավաքային հարցեր եւ քաղաքացիական պաշտպանության շինարարության եւ բարեկարգման վարչություններին հսկողական 50 զեկուցել Երևան քաղաքում առկա աշխատող հիդրանտների վերանորոգման կամ փոխարինման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում տեղադրվել է թվով 6 հիդրանտ, ընդհանուր առմամբ 52 հիդրանտներից 40 հիդրանտը տեղադրված է։ Տեղադրված է նորմալ աշխատում, այսինքն մնացել է 12 հիդրանտ։ Այո, պարոն քաղաքապետ, մենք այն նախարարին գրություն կգրենք, դա պետք է իրանց մեքենաները գան, այդ համապատասխան գործիքով արդեն։ Շատ բարի, այդ արդեն հանձնման ընդունման կկազմակերպեք, իսկ հավելյալ 52 հիդրանտների մրցույթը դրամասով չեմ կարող ասել, շին բարեկարգման մենք։ Չէ, էլ մի քիչ եք շին բարեկարգման վրա, Ժորժ ջան։ Պարոն քաղաքապետ, կզեկուցեմ ձեզ, կճշտեմ։